Լիբիայում 15 տարվա մեջ առաջին անգամ է ձյուն եկել։ Մարդիկ չեն ուզում տուն մտնել։ Փողոցները լի են երեխաներով, ձյանտակ վազվզում են, ծնեմարդ պատրաստում, վայելում ձմռան սպիտակ գեղեցկությունը։ Նրանցից շատերը առաջին անգամ են ձյուն տեսնում։ Այս գիշեր Իսրայելում էլ է առաջյուն տեղացել, այստեղ մարդիկ 2 տարի ձյան երես չեն տեսել։ Քաղաքների կենտրոնական փողոցներն ու այգիները մարդաշատ են եղել մինչև ուշ գիշեր։ Առաջյան տակ մեծից փոքր զբոսնում են, խաղում, հիանում ձմեռային հեքիաթով։ Արդեն մի քանի օր է Ստամբուլն էլ է հայտնվել առաջյան տակ, բազմաթիվ շենքեր հոսանքազրկվել են, քաղաքի երթևեկությունը կաթվածահար է։ Մերկասառույցի պատճառով Ստամբուլում մի քանի անգամ ավելացել են ավտովթարները։ Դպրոցներում ու համալսարաններում հետաձգվել են դասերը։ Բայց այստեղ այնքան էլ դժգոհ չեն առատ տեղումներից, չնայած Թուրքիայում արտակարգ դրություն է կորոնավիրուսի պատճառով, բայց մարդիկ տանը չեն մնում։ Այս ձյունը շատ լավ է մեզ համար։ Դուրս են գալիս տներից թարմոտ շնչելու, չնայած երկրում արտակարգ դրություն է։ Դուրս եկանք ձնագնդի խաղացինք, հիմա տուն ենք գնում։ Çok güzel oldu. Sıkılmıştık evde. Շատ սիրուն եղանակ է, ձանձրանում ենք տանը մնալուց։ Դուրս ենք եկել ձնագնդի խաղալու, նկարվելու։ Առատ տեղումներից աչք չբացած Ռուսաստանում մարդիկ հաստատ այնքան էլ ուրախ չեն ձյուն տեսնելիս։ Քաղաքների երթևեկությունը կաթվածահար է, շտապօգնության մեքենաները չեն կարողանում նորմալ աշխատել։ Մեքենաներից մեկը նույնիսկ թաղվել էր ձյան տակ, այն կարողացել են հանել միայն էքսկավատորով։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։